Իրավասու է առանձնապես կարող է տեղեկացնել, արձանագրվում է ինքնական տեղադրված գովազդը։ Նախ եկեք արձանագրենք, որ սա չի հանդիսանում գովազդ, սա իրավաբեկման հարց է, գովազդի մասին օրենքով սահմանված կարգով հստակ նախատեսված է, թե ինչն է հանդիսանում գովազդ։ Սա գովազդ չի հանդիսանում, մեկ։ Երկրորդը, մեր տարածքը ամբողջությամբ սահմանազատված է, իրենց տրանսպորտային միջոցներ մտնելու համար էլ արգելափակված անցան, որպեսզի մուտք գործեն։ Հիմա մենք խնդրում ենք ոստիկանությանը կառավարության որոշմամբ սահմանված կարգով վերացնել ներխուժումը, մասնավորապես այս տեխնիկան այստեղից հանել, նաև այն աշխատակիցները քաղաքապետարանի, ովքեր եկել են այս պաստառները ապամոնտաժելու, իրանց նույնպես տարածքից հանել, վերացնել ներխուժումը։ Հասկացա ես, պարոն Ալոյան ջան, ուրեմն եթե մեր գործողությունների մեջ քաղաքապետարանի կամ ոստիկանության արձագանքի մեջ տեսնում եք որևէ այլ նկատառումներ, կարող եք մոտենալ եւ հաղորդում ներկայացնել վերաբերյալի կառավարությանը։ Տեսեք, խնդիրը հետեւյալումն է։ Ուրեմն իմ հորդորն է, իմ խնդրանքն է չխոչընդոտել։ Այստեղ խոչընդոտել։ Երևի 3 օրվա ընթացքում տեսել եք, որ որևէ տեղ, որևէ ձև ֆիզիկական կամ որևէ այլ կերպ խոչընդոտում տեղի չունեցել։ Ոստիկանությունը հասարակական կարգը ապահովում։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, պարոն Խաչատրյան։ Մենք հիմա ինչ ենք ասում, ասում ենք, օքեյ, մենք թեկուզ ապօրինի ենք անում, քաղաքապետարանի մասին է խոսքը, էլի, կամ ոստիկանության գործողությունները լավ, իրավաչափ չի, ոչինչ, թողեք մենք անենք, թող այս պաստառները հանենք, Սամվել Կարապետյանի լուսանկարը այստեղից հանենք, կարևորը հանենք, մեր առաջ դրված խնդիրը րոպե առաջ այդ լուսանկարները այստեղից հանելը։ Հետո դուք գնացեք, կբողոքարկեք, իրավաչափ կլինի, չի լինի, տարիներ հետո ինչ կունենաք, կունենաք։ Այդ ընդունելի մոտեցում չի։ Հենց հիմա ակնհայտ երևում է, որ տարածքը սահմանազատված է։ Այս տարածքը հենց այնպես ոչ մեկ չի կարող։ Այս մարդիկ ասում են, որ ապօրինություն է տեղի ունենում։ Դուք հիմա ասում եք, հիմա ասեք, ասեմ, ասեք գնա։ Հարգելիս, մենք կողմ ենք գնում,